Ասում, որ այսօր իր ներկայության մեջ ունենք առիթ եւ ունենք հնարավորություն եւ ունենք ուրախություն իր սուրբերի հետ միասին իր տան մեջ լինելու, իրան փառավորելու եւ երկրպագելու համար։ Սրա համար արժի միասին ասենք Փառք ես Հիսուս։ Խոսքից առաջ ուզում եմ սիրելի քույր եղբայրներ բարևներ փոխանցել Հայաստանի Ձերևունու տարածքի եկեղեցուց, Մացի եղբորից, Մամիկոն եղբորից, Տեր օրհնի ձեզ։ Աստված օրհնի անպայման։ Սիրելի քույրեր եւ եղբայրներ, այսօրվա թեման, որ ուզում եմ խոսեմ, Գործ կարաքելոց 9-րդ գլուխ 36-ից 41 խոսքի հիմքի վրա է լինելու։ Գործ կարաքելոց 9-րդ գլուխ 36 խոսքից։ Եվ հոպեի մեջ մի աշակերտ եղած կին կար, անունը Տաբիթա, որ թարգմանված ասում է այդ ծեմնիկ. Սա լիքն էր բարի գործերով և ողորմություններով որանում էր։ Եվ եղավ այն օրերում, որ նա հիվանդացավ և մեռավ, և նրան լվացին և դրեցին վերնատանը։ Եվ Լիդիան հոպեից մոտիկ լինելով աշակերտները լսեցին, որ Պետրոսը այնտեղ է։ Նրա մոտ երկու մարդ ուղարկեցին աղաչելու, որ չուշանա նրանց մոտ գալու։ Եվ Պետրոսը վերկացավ, եկավ նրանց հետ, և երբ որ եկավ, նրանք հանեցին այն վերնատունը, և ամեն որբևայրիները նա չորս կողմով կանգնած էին, լաց էին լինում, և ցույց էին տալիս այն հագուստները և այն հանդերձները, որ այդ ծեմնիկը շինում էր, քանի որ նրանց հետ էր։ Եվ Պետրոսը ամենից դուրս հանեց, ծուն դրավ, աղոթք արավ և դարձավ դեպի մարմինը և ասեց. «Տաբիթա, վեր կաց»։ Եվ նա աչքերը բաց արավ, և Պետրոսը, որ տեսավ, ուղիղ նստեց։ Նա ձեռքը տվավ նրան, վեր կացրեց նրան և կանչեց սուրբերին և որբևայրիներին, և նրանց առաջին կանգնացրեց նրան։ Փառք մեր կենդանի Աստծո, սիրելի քույրեր և եղբայրներ։ Այսօրվա թեման կարելի է վերնագրել այսպես. «Բարի գործեր»։ Այսօր ուզում եմ խոսեմ բարի գործերի մասին։ Գիտեք, երբ որ գալիս էի Սամայլոտի մեջ, ասեմ, դե ժամանակ ունենք, չէ՞, թռիչքը երկար է, նայելու, աղոթելու, մտածելու։ Այդպես մտորում էի, որ Տեր, այնտեղ ինչ թեմաներ խոսեմ, և մի քանի թեմայի մասին այդպես սրտումս դրվեց, մեկը սա էր, որ սենց համ մտքիս մեջ խոսում էր, և ես ճիշտ ասած ասում եմ, այսիչ քարոզեմ այնտեղ ոչ մի եկեղեցում, այն մյուս քարոզները քարոզեմ, ճիշտ ասած նոր էլ եղբայրս, որ հելավ քարոզեց, երեք եկեղեցում այսօր առավոտ խոսեցի, ինչպես կայացնել ճիշտ որոշում, և այդ ճիշտ որոշման վրայով, որ մարդը իր որոշումը կայացնի Աստծո հաճելի, Աստծո կամքի համաձայն, և եղբայրը, որ խոսած, ասի, երևի ես էլ էլի չխոսամ ես բարի գործերը, հենամ այդ թեման քարոզեմ, լավակ շարնակեմ, բայց չգիտեմ, որոշեցի, որ չէ, ուրեմն սա քարոզեմ։ Ինչի համար, գիտեք, որովհետև որ այս մասին քարոզես, ասենք թե մտածում ես, արդյոք այս թեման իմ թեմանա, որ ես քարոզեմ եկեղեցում, թե ավելավատե եղբայրները քարոզեն։ Բայց քանի որ ընդունեցի, որ սա հենց Աստծուց ունեմ և Աստծուց առել եմ հենց այստեղ գալու ժամանակ, դրա համար ուզում եմ էսի փոխանցեմ մեզ բոլորի, սիրելի քույր եղբայրներ։ Թող Տերը օգնական լինի, Տերը զորացնի և ուշտա մեզի, որպեսզի մենք կարողանանք այսօր առնել են ինչ-որ սուրբ հոգին ուզում է տալ ինձ և քեզ։ Գիտեք, սիրելի քույրեր եղբայրներ, հավատացյալների համար բարի գործեր խոսելը կարծես երևի իմաստ ունի, թե չունի։ Բայց հավատացյալը չէ, որ ինքը բարի գործերով զարդարված անձնավորություն պիտի լինի, չէ, որ բարեգործությունը հավատացյալի կենսակերպն ու ապրելակերպը պիտի լինի, չէ, որ մենք սա այսպես թեորիապես հասկանում ենք, բայց պրակտիկ կյանքում շատ հաճախ պահը գալիս է, մեկ է տեսնում ենք, որ մենք այդպիսին չենք։ Գիտեք, երբ որ ես նայում եմ Տաբիթայի կյանքը, Այծեմնիկի կյանքը, մենք ավելի շատ սիրում ենք Այծեմնիկ ասել, ստեղ մի հատ անուն կա, օրինակ չի գրած, որ այդ ծեմնիկը եկեղեցու մեջ երևելի էր, եպիսկոպոսի կինն էր, ամենահայտնի քույրիկն էր, դրա համար Պետրոսին աղաչեցին, որ գա մի հարց լուծի, գրված է, քույրիկ էր, որ բարի գործերով լեցված էր, եվ որ ինքը գրած է, հիվանդացավ, մահացավ, աշակերտները իմացան, որ Պետրոսը մոտիկ է, և խնդրեցին, որ ուրիշ քաղաքից գա, վերնատանը պահեցին, հավաքվել էին, լացում էին իր համար,
Մեկ-մեկ եկեղեցիներում եւ դուք եք լսած կնեք, չգիտեմ, եթե մեկը ձեր մոտ է արտահայտությունն արել թող ապաշխարի, ասում են, այդպես մեզ չեն սիրում, խոսքը, ասում են, սերը չկա, ինչ չեն սիրում, մտածում եմ, որ իրան չի սիրում, ես մտածում եմ, իսկ ինչի համար ես դու ուզում, որ քեզ սիրեն, նրանք ես ինչի համար եմ ուզում, որ ինձ սիրեն, ժողովուրդ ջան, արդյոք ես ապրում եմ այդ կյանքը, օրինակ, ոչ այցելնիկը ապրում էր այդ կյանքը, որ իրան սիրում էին, այցելնիկի գործերն էր, որ սիրել էր տալ իրան, իրան որ սիրում են, այդքան մարդ իր համար հոգս էր քաշում, այդ էն էր, որ ինքը ապրել էր այդ կյանքը, մենք այսօր ապրում ենք այդ կյանքը, որ պահանջում ենք սա եկեղեցու մեջ, սրելի քույր երեխպայներ, գիտեք, Ուկրաինայում մի այսպես տատիկ կար, տարիներ առաջվա պատմություն եմ պատմում, Ուկրաինա մի քիչ այդպես մտերմություն կա, շուշուտ եմ էթում գալիս. Եվ այնտեղ մի այսպես տատիկ կար, ոչ երևելի, ոչ հայտնի, այնպես չէր, որ մինչև իրա մահանալը ես իրա մասին մեկը ինձ պատմել էր հատուկ. Բայց այդ տատիկը, երբ որ մահացավ, այդ տատիկի թաղման արարողությունը այնքան մեծ արվեց, որ անգամ շատ եպիսկոպոսների երևի այդպես չեն անում. Օրինակ, այդ տատիկի թաղմանը Ամերիկայից, Կանադայից, Եվրոպայից, հատուկ թաղմանը մասնակցելու համար եկել են երեցներ, եպիսկոպոսներ, շատ տարեց մարդիկ, ծախսել էին հազարավոր դոլարներ, եկել էին, որ այդ թաղմանը մասնակցեն այդ հան։ Նայում ես մի հատ տատիկ ա Ուկրաինայում, Կիևի եկեղեցում, որ իրանից ես իմ ինչ-որ բան չի ներկայացնում, հարուստ քույրիկ չէր, միայնակ քույրիկ էր, երեխեք չուներ, որ երեխեքի խաթուն են մեկ-մեկ գալիս թաղման, ոչ մի բան չուներ, բայց թաղումն արեցին շատ պատվավոր և մեծ և շատ մարդիկ տարբեր երկրներից եկել են։ Ու երբ որ ես հարցնում եմ ինչի համար, մի պատասխան տվեցին, այս քույրիկը ասում են երիտասարդ օրերից, երբ որ կոմունիստների ժամանակ մեծ հալածանք ու նեղություն կար եկեղեցում, և այս եղբայրները բանտերում էին, այս քույրիկը իր սրտի մեջ դրեց, որ իմ կյանքը նվիրելով Աստծուն, պետի նվիրեմ եկեղեցում, և ես պիտի աշխատեմ, և իմ աշխատանքով պահեմ այս ընտանիքները, որոնց երեխեքը որբ են, որոնց մայրը հայրը բանտում են, որի հայրը բանտում է, և ասում են ինքը աշխատում էր, և իր ամբողջ աշխատածով ծառայում էր այդ երեխեքին, այդ ընտանիքներին, որոնց հայրերը բանտերում էին, այն կանանց, որոնք բազմազավակ են, բայց իրանց ամուսինը բանտում էր հավատքի համար, և ասում է գուլպաներ էր առնում, շորեր էր առնում, ուղարկում էր բանտեր եղբայրներին, որպեսի կարողանան այնտեղ տաք լինի, որովհետև Սիբիրներում սրտերում են։ Այս կինը իր գործերով եկեղեցու մեջ, իր կյանքը նվիրելով, չամուսնանալով, իր ամբողջ կյանքը նվիրելով այդ կյանքին, եկեղեցուն, այն սուրբերին, որոնք տառապում են Աստծո Փառքի համար, եւ երբ որ եկավ ժամանակ այդ միանալու սուրբերին, այդ բոլորը աշխարհի բոլոր ծայրերից եկան իրանց ինչ անելու, տուրքը վճարելու, գնահատությունը արելու, որտեղ այդ կինը իրանց ընտանիքների համար ապրել էր գործեր արել։ Հիմա հարց եմ տալի, կարային ընդ մյուս տատիկները, որոնք իրանց համար ապրել էին, ամուսնացել իրանց երեխի համար ապրել էին, ինչ ուզել արել էին, ոնց ուզել ապրել էին, եկեղեցու համար չեն ապրել, նեղվեն կամ այդ ընտանիքներից մեկը նեղվի, ասել, նայ ես եպիսկոպոս Ամերիկայից եկավ ես տատինը, իմ մամայինը չեկավ, կարար ասեր։ Չէ, ինչի համար, տարբերություն ինչումն էր, նայել էր սուրբ, նայել էր սուրբ, նայել էր հավատացյալ, նայել էր հավատացյալ, բայց կար տարբերություն մի բանում, այս մեկը կյանք էր դրել և ապրել էր եկեղեցու համար, հասկանում եք, իր բարի գործերով, իր գործերը ցույց էր տալի իր նվիրվածությունն առ Աստված։ Մենք շատ հաճախ ծայրահեղության ենք եթում, փորձում ենք մեր գործերը Աստծուն ցույց տալով ասենք, որ մենք արդար ենք, ես ունեցի պետք չի, բայց այն մարդը, որ ունի կյանքը Քրիստոսի, այն մարդը, որ ապրել է վերստին ծնունդ, այն անձնավորությունը, որ աստվածային կյանքի լեցունության մեջ հաղորդ է եղել այդ կյանքին, չի կարա Քրիստոս կյանքը չբխի նրանից, եթե դու Քրիստոս կյանքը կրում ես քո մեջ, ինչպես կարա Քրիստոս քեզանից չարտահայտվի։ Հարց, եթե Քրիստոսը արտահայտվում քեզանից, չարություն թե բարություն պիտի արտահայտվի, չար գործեր թե բարի գործեր պիտի արտահայտվի, օրդնություն թե անես պիտի դու զգա,
Դիմացինին սիրել, թե չսիրելը պիտի դուս գա։ Չէ՞ որ այս գործերը ցույց են տալիս ով ես դու։ Չէ՞ որ մեր գործերը ցույց են տալի ով ենք մենք։ Պիտի տեսնեն ձեր գործերը եւ պիտի փառավորեն ձեր Աստծուն։ Այսօր մենք թե եկեղեցու մեջ ասում ենք առաջ բոլորին բարի քարեք, բոլորին բարի քարեք, բայց առաջ ներսիներին, առաջ հավատացյալներին եւ հետո նաեւ դրսիներին։ Սրանի քույր երեխաներ, այսօր մենք հավատացյալներս կարիք ունենք, գիտեք, լինել բարի մարդիկ, լինել բարեգործ մարդիկ, ունենալ մեր սրտի մեջ բարություն, որովհետև այդ բարությունը փառավորելու է Աստծուն։ Բայց պետք չի մարդկային ունենալ, մարդկային բարությունը կեղծ է, շահասեր է, մարդկային բարությունը շատ տարբերվում Աստվածայինից։ Ես ուզում եմ, որպեսզի հավատացյալի կյանքի մեջ, այս ամենիկի կյանքի մեջ չէր երևում ընկեղծ մարդկային բարությունը, երևում էր աստվածային կյանքի ներկայության արտահայտությունը։ Այսի պետք է իմ ու քո կյանքի մեջից արտահայտվի, սիրելի քույր երեխաներ։ Նայեք, երբ որ մենք կարդում ենք երկրորդ կորինթացից գրքից, երկրորդ կորինթացից 9-րդ գլուխ, երկրորդ կորինթացից 9-րդ գլուխ 8-րդ խոսք։ Բայց Աստված կարող է ամեն շնորհքներով ավելացնել ձեզանում, որ ամեն բանի մեջ ամեն ժամանակ ամեն բավականություն ունենաք ամեն բարի գործի համար ավելանալու համար։ Այսինքն, որ հարստանակ, մեկ այլ թարգմանության մեջ հենց այդպես է գրած, որ հարստանակ ամեն բարի գործի համար պատրաստ լինելու համար։ Աստված ասում է՝ «Կարա քեզ տա եւ լեցնի քո պակասությունը իր առատությունով մի նպատակի համար, որ ոչ թե քո կյանքը ճոխանա եւ դու այսպես ճոխ կյանք ապրես, այլ որ բարի գործերից չպակասես»։ Այդպես է գրած։ Մենք ուզում ենք, որ Աստված լեցնի մեր պակասությունը, որ մենք ոչ մի պակաս չունենանք, բայց ասում խոստացմամբ, որ Աստված լեցնի քո պակասությունը իր առատության չափով, որպեսի բարի գործերի համար չպակասես, որ երանելի լինես տալու մեջ, քանս թե վերցնելու մեջ։ Գիտեք, ես ուզում եմ մի բան ասեմ, որ ես վերջի շրջանում իմ սրտի մեջ շատ անհանգստություն ա տալիս մեր հավատացյալների կյանքի մեջ։ Ես տեսնում եմ, որ մեր հավատացյալները ավելի շատ, թեև դա էլ աստվածային, ավելի շատ ողորմած են, քանս թե բարեգործ։ Ավելի շատ սիրում եմ ողորմություն անել, քանս թե բարի գործ անել։ Հիմա կասեք Ռուզի եղբայր, չէ՞ որ բարի գործն էլ ողորմություն է, եւ ողորմությունն էլ բարի գործ է։ Ասեմ, այո, ողորմությունն էլ բարի գործ է, ես բան չունեմ ասելու։ Բայց մեր ժողովուրդը, օրինակ, գանձանակը փող է գցում ողորմություն որպես, օրինակ, չեմ ամստը գրում են, թե չէ, տեղերկա գրել են, գանձանակի վրա ստեղում գրած է Երանի ողորմասներին, ու մարդիկ տանում են ողորմություն են գցում գանձանակի մեջ, ոնց որ ասում ողորմություն տան, էլի։ Ես դա չեմ կարող հասկանալ, ոնց կարելի է գանձանակը ողորմություն գցել, ասում ողորմություն ես տալի, ասում պետք է ընծատաս, ասում պետք է նվեր տաս, չէ՞, այդպես չի գրած, որ ընծաներով տիրոջ տունեթաս, այդպես է գրած, չի գրած ողորմությունով տիրոջ տունեթաս։ Բայց մարդիկ, հետո մարդիկ էտի սովորելով սկսում են մեկ ուրիշ բան անել, սկսում են հավատացյալներին ողորմություն տալ։ Հիմա հարց եմ տալիս, էսի ուշադիր լսի ես բարերը ու քո մեջ խորի, հավատացյալին ողորմություն տալ, բերեք հավատացյալը անունը փոխենք, եղբորդ քրոջդ ողորմություն տալ։ Հələ մի հատ դու պատկերացնում ես քո քուրն ա, քո եղբայրն ա, քո աստծո զավակն ա, ողորմություն ես տալ իրան։ Ճիշտ ա թե սխալ ա։ Հիմա կասենք Ռուզի եղբայրին, ի՞նչ վատ բան կա ողորմություն տալու մեջ։ Վատ բան չկա, ժողովուրդ ջան, բայց ողորմությունը դու ողորմության բաժնին, նա որ ողորմելի ա, ողորմության կարիք ունի։ Բայց քո եղբայրն ու քույրը ողորմելի չի, նրան քո անձի պես պիտի սիրես։ Հասկանում եք իմ ասածի միտքը, սխալ չհասկանաք, ճիշտ հասկացեք ինչ եմ ուզում ասեմ։ Երբ որ բարություն ես անում Աստծու խոսքը, ոնց ա սովորաստում քո եղբորն ու քրոջը, գրած ա քո անձի պես սիրի, քո անձի պես սիրի, քո անձի պես, որ սիրում ես, որտեղ կասում ա քո անձից առավել, բայց ասեթե դե լավ քո անձի պես, դրանից ավել չենք ասում, քո անձին դու քո անձի պես ողորմություն ես անում,
թե ընծականես, թե նվեր կանես, թե օգնես, թե նրա պակասը կլրացնես։ Գիտես, երբ որ դու մեկին ողորմություն ես անում, դու քեզ իրանից վեր ես տենում, դու քեզ իրանից բարձր ես տենում, դու տենում ես, որ դու ավելի վեր ես, քան թե ինքը, եւ այդպես դուս է գալի, որ եկեղեցու մեջ ով ունի, ինքը վեր է, քան թե նա, որ չունի, եւ նրան ողորմություն է տալիս, բայց Աստուքի խոսքը մեզ այդպես չի սովորացնում։ Մենք պետք է իրար սիրենք, որպես Աստծո որդիներ, տղաներ եւ աղջիկներ, որպես նրա ժառանգություն կրողներ, եւ Աստված եթե քեզ տվել է քո ավելության, ավելացրել է քեզ, դու նրա պակասը լրացրա, ինչպես Աստված քոնը լրացրեց, բայց ոչ թե որպես ողորմություն, այլ որպես բարի գործ անելու, որպես քո քրոջը եւ քո եղբոր վերաբերմունք ունենալու, քո անձիպես սիրելու, այնպես ինչպես քեզ կկամենայիր, որ անեն։ Սա է ավետարանը, սա է եկեղեցու կյանքը, սա է քույր եղբայրություն լինելը, որ մենք իրարից ավել չտեսնենք իրար։ Հեզև լինի, դրա համար էլ մեկը հարուստ է լինում, մեկը աղքատ, եկեղեցու մեջ էլի դրդիտվում է, որտեղ էս հարուստը նրան նայում է խեղճի աչքով, չի նայում իր հարազատ աղբոր, բայց ոչ խեղճի աչքով։ Պետք չի տալ որպես ողորմություն, պետք է տալ որպես օգնություն, բարի գործ, պակասը լրացնել, քո եղբորը քո անձիպես սիրելու հետևանք ունենալու մեջ։ Ողորմություն արեք աշխարհի մարդկանց, որոնք այսօր ողորմության կարիք ունեն։ Ձեր անպաշխար բարեկամ հարազատ ունեք, ողորմություն տվեք դրանց, թող ձեզանից ցածր են, որովհետև Աստծո որդիներ չեն։ Բայց Աստծո որդիները ձեզանից ցածր չեն։ Եթե Աստված ձեր կողքը դրել է մեկին, որ կարիք ունի, ձեզնից ցածր չի, քո սիրտն աստուգվում և քո լեցունությունը ինչպիսին պիտի լինի։ Ես նորից եմ ասում, այս թեման խոսելը ինձ համար այստեղ մի քիչ դժվար է, բայց քանի որ տիրոջից ունեի այսի առաջնորդություն խոսելու, դրա համար եմ խոսում, որովհետև այս թեման խոսելը կարող է տարբեր ձևի նայվի, բայց ես անկեղծ մաքուր հոգով ու մաքուր սրտով տիրոջ առաջ այն ինչ որ սրտից մեջ կա փոխանցելու, փոխանցում եմ ուղղակի ձեզ, սիրելի քույր երեխաներ, որպեսզի մենք կարողանանք ճիշտ վերաբերմունք ունենալ, եւ եթե մենք ճիշտ ապրենք եւ բարի գործերով զարդարվենք, Աստված կփառավորվի մեր կյանքի մեջ, Աստված կերևնա եկեղեցու մեջ, մարդիկ կտեսնեն, որ մենք Աստծո որդիներ ենք, սրանով կփառավորվի մեր հայրը, սա է հավատացյալի ապրելակերպը։ Հիսուս ինչպես վերաբերվեց իր աշակերտների հետ, ինչպես վերաբերվեցին աշակերտները հետագա ընթացքի մեջ, չէ՞ որ ավետարանը մեզ սովորեցնում է, ես ողորմության բաժինը չեմ հանում ոչ մի տեղից, ողորմությունն էլ կարևոր է, բայց արդյոք այսօր ես ու դու ինչ սրտի տեր մարդիկ ենք, սա է կարևոր, ես ուզում եմ տեսնենք։ Ես հիշում եմ, այս վերջի շրջանում իմ կյանքից օրինակ եմ ուզում բերեմ, որ իմ համար էլ շատ լավ դաս էր, Աստված սովորեցրեց։ Մի տեղ մի գործնական հարցով մի եղբոր մոտ գնացի, այդ եղբայրը մի ինչ-որ գործ արեց իմ համար, դե ես որոշեցի, որ գործ արել է, ինչ-որ բան արել իմ համար, ես պետք է վճարեմ, եւ ասի ինչքան դիտամ, եղբայր ջան, ես սիրում եմ, որ գիտեք, եթե ունեմ եղբորը, ոչ թե մեկ-մեկ ասում են, դե որ եղբայրը կամ քույրիկը, թող ինձի ավելի պակասով անի, դու ուզում ես ինքը քեզ անի, դու չես ուզում դու իրան անես, էլի, բայց եթե մենք հոգևոր ենք, ընդհակառակը, մենք պետք է մտածենք, եթե իմ քույրն է, իմ ախպերն է մի բան արել, ես զոհլն եմ, էլի, ես ավելի իրան տամ իր ուզածից, ոչ թե որ իմ ախպերն է, ինքը ինձ պետք է, թող ինքը որոշի, ինքն էլ հետո ինձի անի, բայց ես խիվ մտածեմ, չէ, ասում են, դե որ էսի մեր ախպերն է, այժմ կանի կանի, չէ, անապաշխարի կասեն կանի, այ մարդ, քո ախպերն է, թանկը տուր, շատը տուր, հետի կորած տեղ չի, քո ախպերն ես տվել, քո քրոջն ես տվել։ Եվ հիմա ես եղբորը, ես ասում եմ, եղբայր ջան, ինչքան պիտի տամ քեզի, ասում ա, ոչ մի բան, չէ, ասում եմ, դու գիտես, ես կարիքավոր չեմ, ու ես գիտեմ ասի, որ դու կարիքավորներին անում ես, արի եսպես պայմանավորվենք, ես քո ուզածից մի քիչ էլ ավել տամ, որեն կարիքավորին, որ դու կանես, ինձից էլ բաժին գնա, չէ, ասում եմ, եղբայր ջան, ես կարիքավորի պես չեմ նայում, ասում եմ, բա ինչ ես նայում, ասում եմ, ես ողորմության կարիք էլ չունեմ, ասում եմ, ես ողորմություն էլ չեմ անում, ասում եմ, բա քիչ ես վերցնում, ասում եմ, եղբայր ջան, դու իմ ախպերն ես, չէ, ասում եմ, հա, ասում եմ, ես կարամ քեզ օգնեմ, ասում եմ, ի՞նչ կապ ունի դու ունես, չունես, ես ուզում եմ դու իմ ախպերն ես, ես քեզ նվեր անելու իրավունք ունեմ, ես քեզ ուրախ հասնելու իրավունք ունեմ, հասկանում եք ասածս,
կարող է տարիներով ես իրենց շատ հավատացյալ էի, կարող է մի քիչ ծառայությունով ես իրենց բարձր էի, բայց այս մարդու ասածը, սիրելի քույր երեխաներ, իմ համար շատ, շատ լուրջ դաս եղավ և ուրախություն եղավ։ Գիտեք, արդյոք ես իմ եղբորը, որ նայում եմ մի բան անելու, մենակ նայում եմ, որ ինքը կարիքավոր է, թե նայում եմ, որ ինքը իմ ախպերն է, թե նայում եմ, որ ինքը իմ քուրն է, թե նայում եմ, որ եթե ես բարեգործ եմ, իմ բարեգործությունը ողորմության հետ կապ չունի, և մարդու կարգավիճակի հետ կապ չունի, կապ ունի իմ սրտի հետ, դիմացինի կարգավիճակը կապ չունի իմ սիրտն ինչպիսինն է։ Մեկ-մեկ հուզիչ բաներ են ասում, մարդը հուզվում է, մի բան անում է, չէ՞։ Օրինակ պատմում են մի հատ հուզիչ դեպք, եղել է, որ ես նայել եմ թեկուզ YouTube-ով, աշկե ես ես հուզիչ արցունքը գնացել է, մտածել եմ մի բան անեմ այդ մարդուն, հուզվել եմ, դա իմ հուզմունքից է եղել այդ իմ բարությունը, ողորմություն եմ արել, բայց ոչ թե նրանից, որ իմ էությունն էր, բայց եթե իմ էությունն է, կապ չունի դիմացինը ինչպես է իրան արտահայտում, դիմա կապ ունի, ինչպիսի կապ ունեմ ես Հիսուսի հետ, իմ սիրտը Հիսուսի հետ ինչպես է։ Օրինակ Հիսուսին եկեք մի հատ նայենք, գրած է Հիսուս իր համար եթում էր, իր աշակերտների հետ, փառավոր, ոչ մի խնդիր չուներ, մեկը նույնպես մի հատ թաղում է եթում ինչ-որ, լացում են, թաղում է եթում, դե Հիսուս մի հատ թաղում է եթում էլի, բայց Հիսուսն ինչ արեց, ասում են նայեց ու տեսավ, ձեզ թվում է Իսրայելում ուրիշ թաղումներ չկար, բայց ասում են նայեց ու տեսավ, որ որբևայրում միակ որդին է, չէ՞, գրած է ինչ եղավ, իր ներսը շարժվավ, իր գութը շարժվավ դրանից, թողեց այդ ամենը, գնաց այդ երեխուն հարություն տվեց, տվեց իր մորը, ասեց գնացեք ուրախացեք, ինքը թողեց գնաց իրաց գործի լինի, ինչի համար, որովհետև իր էությունն էր այդպիսի, ինքը չէր կարում անցներ ուղակի, իրան չխնդրեցին, որ օգնի, այդ որբևայրին չաղաղակեց, գիտես իմ միակ որդին փրկի, չաղաղակեց, ոչ մի բան ձև չկա, չխնդրեց, որ հարություն տա, բայց Հիսուս տեսավ, ժողովուրդ ջան, մեկ-մեկ մենք սպասում ենք, որ մեզ խնդրեն, բայց չենք տենում են, ինչ որ Աստված մեզի կարա ցույց տա։ Մենք եկեղեցում ունենք քույրեր, եղբայրներ, որ իրանք տենում են, բայց ունենք քույրեր, եղբայրներ, որ չեն տենում, ինչն է պատճառը, որ չեն տենում, որովհետև այն վիճակը, որ քո սրտի մեջ կա Աստծո հետ կապված, աստվածային կյանքի ներկայությունը քո ներսից բխեցնում է նմանությունը Հիսուս Քրիստոս կյանքի, բարի լինել մարդկային ոչինչ, ունենալ բարությունը Քրիստոսի, դա ամեն ինչ է Հայեց մեջ։ Այսօրվա քարոզի նպատակն է, որ թույլ տանք աստվածային կյանքը, գրված է մենք Աստծո նմանությունով ստեղծվեցանք մի նպատակի համար, Աստված ստեղծեց, որ կարանա իր աստվածային բնությունը քո մեջ դնի, ու հիմա եթե Աստված դրել է իր բնությունը քո մեջ, ի՞նչ ա ուզում քեզանից, ի՞նչ ա ուզում քեզանից, որ դու քո կյանքի մեջ, քո ապրածի մեջ, ինչպես Քրիստոս ասեց, որ հայրս փառավորվի, քո ապրածի, քո գործերի, քո ընթացքի մեջ մի նպատակ ունենաս, փառավորելում Աստծուն։ Առաջին Տիմոթեոսի մեջ, սիրելի քույրեր եղբայրներ, առաջին Տիմոթեոսի մեջ 6-րդ գլուխ, աստիոթիս 19 խոսքում եսպես ասում, ներկա աշխարհիս հարուստներին պատվիրիր, որ չգորոզանան, և ոչ էլ ույնայն մեծության վրա հույս դնեն, այլ կենդանի Աստծո վրա, որ ամեն բան տալիս է մեզ առատապես վայելելու համար, բարի գործեն, ուշադրություն դարձեք, շատ կարևոր է այս մասը, բարի գործեն, բարի գործերով հարստանան, առատաձեռն լինեն, կարոտյալներին հաղորդ լինեն, հաղորդ լինեն, կարոտյալների հանդեպ ողորմած չլինեն, հաղորդ լինեն, սրանք շատ տարբեր բառեր են, որովհետև առատաձեռն լինեն, կարոտյալներին հաղորդ լինեն, ուշադրություն, իրենց անձերի համար բարի հիմ գանձեն, հանդերձյալի համար, որ հավիտենական կյանք ձեռք բերեն, ինչ կապ ունի իրար հետ, հավիտենական կյանքը սա հետ ինչ կապ ունի, ժողովուրդ ջան, խի Աստված կապում սա հավիտենական կյանքի հետ,
ինչի համար ասա կապում հավիտենական կյանքի հետ։ Այսինքն եթե մենք բարի գործեր գործենք հավիտենական կյանք ունենանք, դա պատճառը։ Չէ։ Բայց ինչի համար ակապում հավիտենական կյանքի հետ։ Սիրելի քույրեր, եղբայրներ, ուրախալի բացատրեմ։ Միգուցե շատերդ արդեն միտք առաք, բայց նորից ասեմ։ Եթե սա չկա քո կյանքի մեջ, ուրեմն չկա այդ աստվածային կյանքը քո ներսում։ Իսկ եթե չկա աստվածային կյանքը քո ներսում, դու հավիտենական կյանք չես կարա ժառանգես։ Որտեվ երկին Քրիստոսն է մտնելու եւ բոլոր նրանք, ովքեր նրա մեջ են մնակվում, առանց Քրիստոս կյանքի, առանց Քրիստոսի երկինք ոչ մեկ չի մտնելու։ Այդ զավա թե ձև չի, առանց Քրիստոսի կարող է երկինք մտնել։ Իսկ եթե Քրիստոս ունես, ուրեմն այս կյանքը պիտի քեզանից բխի, այս գործերը պիտի ցույց տա, որ Աստված քո կյանքի մեջ կա։ Բայց եթե չկա այս գործերը, նշանակում է կյանքի բացակայություն կա։ Իսկ եթե չկա հանդերձյալ կյանքի համար, հույս չկա։ Տողտերը մեզ օգնական լինի, Տերը զորացնի, Տերը ուշ տա, Տերը կարողություն տա, սիրելի քույրեր եղբայրներ, որ ինչպես Տիտոսի մեջ ասում է, Տիտոս առաջին գլուխ 16 խոսքից կարդալով, կկարդամ հետո երրորդ գլուխ 18-ը, նայեք Տիտոսի առաջին գլուխ 16 խոսքում այսպես ասում. Խոստով անում են, թե Աստուն գիտեն, բայց չեն ասում, Աստուն մասին լսել ենք, գիտենք Աստուն։ Խոստովանում են, թե Աստուն գիտեն, բայց իրենց գործերով, այսինքն գործերը ցույց է տալիս, պարզվում է գործը ցույց է տալիս ինքովա, բայց իրենց գործերով ուրանում են նրան, պիղծ են եւ աննազանդ, եւ ուշադրություն, ամեն բարի գործի համար անպիտան, այսինքն Աստված իրան չի օգտագործում բարի գործի համար, այդ մարդը պիտանի չի, եթե Աստված մեզ դրել է, կանչել է, կանչել է, որ օգտագործի մեզ, չէ։ Եթե քեզ չի օգտագործում, ուրեմն դու անպիտան ես։ Եթե գործիքը կա, մեզի պետք է, մենք այդ գործիքը վերցնում ենք ինչ-որ բանի համար օգտագործում ենք, պիտանի գործիքը օգտագործում ենք։ Եթե անպիտանի է կամ արդեն վնա ջարդված է, փչացած է, ոչ մի բան պիտանի չէ, այդ գործիքը օգտակար չի, այդ գործիքը չես օգտագործում։ Հիմա ստեղ ասում է, որ ասում են, թե Աստուն ճանաչում են, բայց իրենց գործերը ցույց է տալի, որ նրան ուրացել են։ Դրա համար դրանք մարդիկ են, որ անպիտան են բարի գործի համար, ամեն բարի գործի համար անպիտան են այլևս։ Հիմա հարց, այդ մարդկանց փրկության հարցը ինչպիսինն է։ Ես փրկությունը իմ ձեռքերում չի, ոչ որոշում եմ ով փրկվի, ոչ որոշում եմ ով չփրկվի, թե ամեն մեկ իր մեջ հարց տա։ Ինքը այսօր Աստծո ձեռքերի մեջ պիտանի անոթա թե չէ։ Ինք այսօր, որ ասում է աստվածային կյանքից խոսում է, նրա կյանքի լեցունության զորությունը ամեն օր վայելում է, թե չէ, եւ այդ զորությունը իրանից գործում է, թե չէ, եւ ինքը պատրաստ է որպես անոթ դինելու ամեն հարցի մեջ, ամեն հարցի մեջ, ոչ միայն բարի գործի մեջ, բայց ասեմ, անգամ բարի գործը միայն մեկին հաց տալը չի, անգամ ավետարանի բայլուրն է տալը բարի գործ։ Մենք բարի գործերը հենց չենք խոսում, որոնք աչը, ինչքան կարանք անուններ տանեն, որոնք բարի գործ են, գործեր, որ բարի են, այսինքն այն գործը, որ փառավորում է քո հորը, բարի գործ է, ասենց ասեմ, որից է գործ, որ անում ես, դա փառավորում է քո Աստուն, դա կոչվում է բարի գործ։ Ինձ որ մեկ-մեկ հարցնում են, ասում են, Ռուզիկ եղբայր, որն անենք էսի ճիշտային սխան, ասում եմ, նայ, որը Աստուն փառքա բերում, եկեղեցուն շինություն ա բերում, ուրեմն բարի գործ ա, գնա արա, որը որ Աստուն փառք չի բերում կամ քեզի ա փառք բերում, ուրեմն բարի գործ չի, ուրեմն այդ մի բան ծռել ես, մի բան ինչի, գնա Աստու փառքի համար ապրի, քո բոլոր գործերը պետք է փառավորի քո Աստուն, ուրեմն դա բարի ա եւ բարիի գործակից, ուրեմն Աստված քեզ օգտագործում ա իր անվան եւ իր փառքի համար։ Տերը տա, որ ես ու դու միշտ պատրաստ լինենք որպես անոթներ, տիրոջ ծառայելու, տիրոջ անոթը լինելու, տիրոջ ձեռքերի մեջ, որ Տերը մեզ օգտագործի, մենք որպես աստվածային կյանք կրողներ պատրաստ լինենք նրա ձեռքերի մեջ, որ ամեն ժամանակ եւ իրան որտեղ պետք ես, ինչ անի, իր անունի ու իր փառքի համար քեզ օգտագործի։ Նայեք, երբ որ կարդում ենք 3:8-ում ասում է. Ճշմարիտ է այս խոսքը, որ կամենում եմ, որ դու այս բաները հաստատես, Տիտոսին ասում, որ այս բաները հաստատես, որ Աստուն հավատացողները, որ Աստուն հավատացողները, ասում է, այսի հաստատի, ես ասում եմ, դու ընդունում ես, բայց հաստատի դու էլ ասա, որ Աստուն հավատացողները ջանք անեն,
բարի գործերի մեջ կենալու, մնալու, սրանք են բարի և մարդկանց օգտակար։ Բայց հիմա վիճաբանություններից, ազգահամարներից, հակառակություններից, օրենքի կռիվներից հետ քաշվի անօգուտ են եւ ունային։ Մեկ-մեկ մեր հավատացյալները ճիշտ հակառակ են անում։ Այն սաղ ունային բաներով զբաղվում են, վիճաբանություններ, օրենքի գործեր, քաղաքական հարցեր, ամեն ինչով զբաղված են, բացի նրանով, որ Աստուծո խոսքն ասում է, որ դու դրան պատրաստ լինես, որ ամեն բարի գործի մեջ մնալու համար պատրաստ լինես։ Քո նպատակը սա լինի, Աստուծուն ծառա լինել, Աստուծո համար ապրել եւ Աստուծո գործը գործել։ Դրա համար էլ եկեղեցու մեջ շատ հաճախ լինում են վեճեր, կռիվներ, բամբասանքներ, չարախոսություններ, որովհետեւ մարդիկ զբաղված չեն ճիշտ նպատակի համար, զբաղված չեն Քրիստոս կյանքը կրելով, Քրիստոսի նմանության մեջ Քրիստոս կամքը կատարելու, այլ առօրյա իրանց անձնական եւ այլ եւ այլ արդեն հասկանում եք, այդ ուղությամբ չեմ ուզում թեման տանեմ, որպեսզի ընթացքի չշեղվենք։ Գիտեք, մենք բոլորս հոգևոր մարդիկ ենք այստեղ, եւ Տերը տա, որպեսզի կարողանանք ամեն մեկս մեր սիրտը տալով տիրոշն ասենք, Տեր Հիսուս, Տեր Հիսուս, դու իմ հերն ես, դու ինձ թան գնով ես գնա, դու ինձ փրկել ես, ես արժան չեմ եղել դրան, բայց դու ինձ արժանացրել ես, եւ այսօր քո զավակն եմ, Հայր, վերցրա ինձ եւ օգտագործի քո փառքի համար։ Ես ուզում եմ լինեմ անոտ քո ձեռքերի մեջ, որ ծառայեմ քեզ, քո անունին, քո փառքին։ Ես ուզում եմ, որ բարի գործերի համար պատրաստ լինեմ, ես ուզում եմ, որ այդ կյանքը իմ սրտի մեջ կրող լինեմ, ես ուզում եմ, որպեսզի հավետենական արքայության ուրախությունը այսօր իմ սրտի մեջ վայելեմ, որպեսզի երկնքի ուրախությունը, ինչպես Աստուծո խոսքն ասում է, երկրի վրա վայելեմ։ Գրված է, գիտեք, որ դու կարաս երկինքը երկրի վրա վայելես այսօր քեզ համար է դա։ Գիտեք, երբ որ նայում ենք ժողովողի մեջ, սիրելի քույր եղբայրներ, ժողովողի մեջ, հետաքրքիր է շատ ժողովողում, ժողովողի երրորդ գլուխն եմ կարդալու 12 խոսքում, հետաքրքիր է, մի քանի բան ասեմ, որ կարդամ։ Նայեք, ժողովողը Սողոմոն իմաստունի խոսքերն է։ Հիմա հետաքրքիր է, Սողոմոնը միակ մարդն է, որ չեմ կարծում, որ ստեմ մեկը սկանք, որ դրա կեսը կարանք ասենք, բայց Սողոմոնը միակ մարդն է, որ ասեց, ես միշտ մտածել եմ, էլի, արդյոք այդ մարդը այդ ուրա հասե, որ այդ խոսքերն ասում է, էլի, մտքովս ինչ անցավ, սիրտս ինչ ուզեց, աշկս ինչ տեսավ, ունեցա տեսավ, վայելեցի, սրա մեջ եղա, նրա մեջ եղա, խմիշկի, ականանց, անապատի մեջ այգի տնկեցի, էս արեցի, այն արի, քաղաքն էր, ամեն ինչ էլի, վերջում ասում է, սաղ ունայն էր։ Պատկերացնում եք, ամեն կյանքն ապրել է, ամեն մարդու աշկի ինչ տենա, ուզեց, ունեցավ, մենք ինչքան բան կատարենք, մենք ուզում ենք չիլնում։ Մտքով ինչ անցնի, պատկերացնում եք, մտքով ինչ անցնի, այդ մարդու միտքը միջև որ դեա, որ մտքով ինչ անցել է, ունեցել է, սիրտը ինչ ցանկացել է, արքել չի ունեցել։ Ու այս մարդը վերջում ասում է, սաղ ունայն է, ու վերջում էլ ասում է, այսքան հարստություն էր, որ ունեմ, էդ էլ ունայն է, չգիտեմ ինձնից հետո եկող նեկավ ինչ անելու ես ամեն ինչը, ու տեսանք պատմությունը ինչ արեց, ասում է, սաղ ունայն է, բայց հետ արքել է, այդ սաղ ունայն ասելուց հետո մի նախադասություն կա, որ չի ասում ունայն է, նայեք ինչ ասում, երրորդ գլուխ 12 խոսք, իմացել եմ, ասում է, իմացել եմ, որ նրանցում մի ավելի լավ բան չկա, քան թե լավություն անել իր կյանքում։ Ասում է, սաղ ունայն, ասում է, այս կյանքում սրանից ավելի լավ բան չկա, քան թե լավություն անել։ Սաղ ունայն էր, մենակ էդի ունայն չէր, մենակ էդ բարություն անելն էր, որ ունայն չէր այս երկրի վրա։ Ժորժան Սողոմոնն ասում է, այն որ ամեն բան տեսել է, վայելել է, ճաշակել է, արել է, ունեցել է, սաղ սուտեր եւ ունայն, հոգու տանջանք։ Մենք ուտեղ որ կարդում ենք, տեսնում ենք Սողոմոնը դեպրեսիա է ապրել անգամ, ու այդ դեպրեսիան ու զսել է խմիշկի մեջ, այդպես խոր, այդքանից հետո դեպրեսիա է ապրել։ Այսօր է շատ հարուստներ, հայտնիներ ամեն ինչ ունենալուց հետո տեսնում են ուրախություն չկա, Քրիստոսին չեն գտնում, այդ միայն սպանում են, դեպրեսիայի մեջ են ընկնում։ Բայց այս մարդն ասում է,
Այդ ամենից հետո ես մի բան հասկացա, սաղ սուտ էր, բայց բարություն անելը միայն մեկ բանն ա, որ ունայն չէր։ Եվ Քրիստոս կյանքը մեզ տանում ա մի բանի, որ ունայն չի։ Այս կյանքում ամեն բան ժամանակավոր ա, անցողիկ ա։ Մենք շատ հաճախ այդ ժամանակավորի անցողիկի համար ենք ապրում, բայց կարանք ապրենք ոչ անցողիկի, անշարժ թագավորության համար։ Շարժվողները պիտի անցնեն, որպեսզի անշարժը մնա։ Ես ու դու անշարժ թագավորությունը ճանաչած լինելով պիտի ապրենք անշարժ թագավորության համար, չշարժվողի համար, սրելի քույրեր, եղբայրներ, Տեր օգնական լինի, որովհետև նույն Սողոմոնը շարունակության մեջ ասում ա, նա այն մարդը, որ կարանա իր ունեցածը վայելի, օրինակ արհեստանալ, ունենալ, շատ մարդ կարա, բայց վայելել ամեն մարդ չի կարա, դա էլ Աստուծո պարգևն ա, որ մարդը կարանա վայելի, բայց հետ արքիր ա, բարի գործից հետո ի ասում այդ վայելքը։ Չգիտեմ, դուք մտածեք, կապ ունի բարի գործը կունեցածը վայելելու հետ, թե կապ չունի։ Դու դատի, ես չբացատրեմ, դու ինքդ քո մեջ խորի, կապ ունի այս երկրի վրա ունեցածը վայելելու և բարի գործ ունենալու մեջ, ինչ որ կապ ունի, թե չունի։ Ես մի օր մի ազնվորության ասեցի, չէր անապաշխար ազնվորության հետ խոսում ենք, շատ ունևոր, ասում եմ, ես Վերջը, վայելում եմ կյանքը, դու ինչ ես խոսում, ինչ հավատքում, ասի մի հատ վայելք ասեմ, դու այդ վայելքը չես վայելել։ Էդի որն ա, պաշտամունքը, ասի չէ, այդ դու դա ինչ չես հասկանա, քո հասկացած վայելքներից, ասեմ չէ, չկա է ձեր տեղ չեմ գնացել, չկա էսի որ չեմ արել, չէ, ասի ասեմ էլի, լսի մի հատ ասեմ, այդ ասա, ասի հեչ եղել ա, հիմա նայեք իմ համար վայելքը, որ բացատրում եմ, և իր վայելքը, ինքը վայելում, բացատրում է վայելքը, այն ինչ որ աշխարհը հասկանում ա, չեմ ուզում ասեմ։ Հիմա ես ասում եմ հեչ եղել ա, որ եթե ես մտնես խանութ, այն ամենալավ խանութը, ամենալավ ուտելիքներն առնես, որ դու սիրում ես, թավ, լավ, սենց ճողճող, եթե ես մի հատ ահքատ ընտանիք, որ երեխեքը սոված են, այն որ ասում ա, սովածությունից լացը գալիս ա, տունը ուտելու բան չկա, ու ես նա չեմ խոսում բարի գործից, ինքը բարի գործ չի կարանի, խոսում եմ ողորմությունից։ Ասում եմ, գտնես այդ ընտանիքը, կանչես այդ երեխեքի, ինչ սեղանը քո ձեռով սենց բացես, սաղ դնես, ու դու այդ հեռու նստես, նայես այդ երեխեքը ոնց են դի վայելում, դու այդ վայելքը ապրել ես։ Ասում եմ, ի՞նչ վայելքա որ։ Ասի տանեմ ես իմ հասկացած վայելքը, ու քո հասկացած վայելքը, որ եթե հույրանոցի մի աստղը ավելի շատ ա, կամ էլ ասենք թե խոսքի օրինակ սնունդդ մի քիչ թանգ ա, նույն մսի կտորը մի քիչ թանգ են հաշվում, ես ինչ են անում, դու էդի վայելք ես համարում, էդ մենք էդի վայելք չենք համարում, վայելքը ուրիշ բանի մեջ է, քո վայելքը բարի գործ անելու մեջ ա, սրելի քույր եղբայր, դու սրանից վայելք ստանում ես, դու սրանից երանություն ապրում ես, դու սրանից ուրախություն ճաշակում ես։ Գաղ Սողոմոնն ասում ա, չկա, սուտա չկա, բացի դրանից ուրիշ վայելք չկա, այդ մարդը այդքան ճաշակելուց հետո, որ տեսավ սաղ սուտա, ասես չկա։ Մենք Քրիստոսի խոսքին հավատում ենք, Հիսուսն էլ ասես չէ դի, Հիսուսն ասես կյանքը Աստծո մեջ ա, և նրա խոսքի կատարումը մեր ուրախությունն ա, սրելի քույրեր, եղբայրներ, թող Տերը ինձ ու քեզ օրհնի, զորացնի, որ չհոգնենք բարի գործելուց, բարի գործը շատ հաճախ չի գնահատվում, կարողա դու բարի քարես չգնահատեն, Հիսուսն այդքան բարի քարես չգնահատեցին, բայց դու չհոգնես բարի գործելուց, չդադարես բարի գործել, որովհետև դա մեր էության բխումը պետք է լինի, ոչ թե մտքի, այլ էության, մեր ամբողջ սերտը, մեր ամբողջ էությունը պետք է դա լինի, որովհետև Քրիստոս հակած մարդը, Քրիստոս կյանքը պետք է արտահայտի իր ամեջից, իսկ եթե դա արտահայտվում ա, դա դիմացինի հետ կապ չունի, դիմացինի գնահատականի հետ կապ չունի, դիմացինի արժեքավորման հետ կապ չունի, դիմացինի խնդրանքի հետ կապ չունի, դիմացին ընդհանրապես կապ չունի, թե դու ինչ ես անում, դա կապ ունի քո և քո Աստծո հետ։ Սա շատ կարևոր ա, որ ես դու հասկանանք, շատերը դադարում են բարի գործելուց, որովհետև տենում են դիմացինից գնահատանք չկա, բայց դա արդեն բարի գործ չի, դա արդեն Քրիստոս կյանքի ունենալու հետևանք չի, Քրիստոս մինչև վերջ, Քրիստոս գիտեր, չէ որ հուդանով ա, բայց ոտերը լված, բարությունն արեց, մինչև վերջ իրա բարությունն արեց, չասես քոնը չեն լում, դու ըթալու ես, դու ավես, մինչև վերջ ինքը բարի գտնվավ, և խաչի վրա ինքը իրա բարությունը շարնակեց անելու, թեկուս դրանց, որ նրան թքում անարգում էին, չասես սրանք չեն հասկանում, ես իրանց համար եմ խաչվում,
Tu voce că aș primi să caine asta merești, dacă ne gândim că mi-ați sănătate, mana vor vorbi ce toia. Ce? Inc, ancaht ne-a nis dimaține, inc ce la sumiran. Dimaține întunum, te ce întunum, paravorum e dante anargum, irai uțiune, baruțiune, rinche uriș, voce inc anel cer, carabații baruțiuniți. E menge te uțiune în cache, si relicuile de paner. Մենք վերստինցն ունդով նոր կյանքով էտեությունն ենք հագել, մենք Քրիստոս կյանքն ենք հագել, ուրեմն Քրիստոս պիտի արտահայտվի մեզանից, եւ ես ու դու պիտի կարողանանք լինենք անոտ Տիրոջ ձեռքերի մեջ, Հայր Աստծո ձեռքերի մեջ, ամեն բարի գործի համար, ոչ թե անպիտան, այլ պիտանի, թող Տիրոջ Սուրբ եւ Պատվական անունը փառավորվի։ Կարանք ասենք ամեն։ Մենք համաձայն ենք, որ այսպեսին լինենք Տիրոջ առաջ։ Թող Տիրոջ Սուրբ անունը բարձրանա ամեն բանի մեջ եւ Տերը փառավորվի։ Աղոթենք, աղոթքանենք ժողովուրդ։